Հոկտեմբերի երկրորդ շաբաթը նշվում է Սուրբ Թարգմանիչների տոնը։ Ավանդաբար այդ օրը օշականի եկեղեցի է տարվում Մաշտոցյան Մատենադարանում պահվող Շուխոնց հրաշագործավետարանը։ Այս տարի թարգմանչած տոնը հոկտեմբերի 9-ին է։ Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում պատարագ կմատուցվի։ Շուխոնց ավետարանը եկեղեցում կմնա մինչև երեկոյան ժամերգության ավարտը։ Հավատացյալները հնարավորություն կունենան հաղորդակցվել հրաշագործ ավետարանից բխող զորությանը։